Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեկում իր ելույթում Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն անդրադարձել էր Ղարաբաղի անխնդրին, մեջբերեմ մի հատված. Ցավոք նաև մեր համագործակցության տարածքում պահպանվում են լարվածության և դիմադրության օջախներ։ Այս տարվա ապրիլին 94 թվականի հաստատված հրադադարից հետո առաջին անգամ Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում վերսկսվել է պատերազմը։ Այդ գործողությունները հանգեցրել են ոչ միայն մարտական կորուստների, այլ նաև զոհերի խաղաղ բնակչության շրջանում ուժեղ հարված հասցրել բանակցային գործընթացին։ Ես անդրադառնում եմ այս հարցին, քանի որ հենց այստեղ Բիշկեկում է ստորագրվել հրադադարի արձանագրությունը, որը հիմնված էր 94 թվականի ապրիլի 15-ի ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի հայտարարության դրույթների վրա։ Նուրսուլտան Նազարբայևը ՎԿ-ն մասնակից է եղել, այսինքն ԱՊՀ պետություններն ինչ որ իմաստով այս անժամկետ համաձայնության իրականացման երաշխավոր են հանդիսանում, որն արձանագրում է հակամարտության ամբողջական կարգավորման ձեռքբերման անհրաժեշտությունը բացառապես քաղաքական միջոցներով։ Մենք միշտ հստակ շարադրել ենք մեր դիրքորոշումը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների դիրքորոշման համահունչ, այն է հակամարտության կարգավորումը խաղաղ բանակցությունների միջոցով հիմնված միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների, ինչպես նաև խելամիտ փոխադարձ փոխզիջումների վրա, ընդգծում եմ փոխադարձ փոխզիջումների։ Ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, շնորհակալություն հայտնել ռուսաստանյան կողմին, որը ԵԱՀԿ Մինսկի խմբի մյուս համանախագահների Ֆրանսիա և Միացյալ Նահանգների հետ միասին ձեռնարկում է հնարավոր քայլեր Ղարաբաղյան հակամարտության քաղաքական դիվանագիտական կարգավորման Վիեննայում և Սանկտպետերբուրգում տեղի ունեցած գագաթնաժողովների ընթացքում ձեռքբերված պայմանավորվածությունների կատարման ուղղությամբ։ Դա նախ և առաջ ռազմական գործողությունների դադարեցման 94-95 թվականների երակողմ անժամկետ պայմանավորվածությունների անվերապահ կատարումն է։ Միջադեպերի հետաքննության մեխանիզմի ստեղծումը ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացի առաքելության հնարավորությունների ընդլայնումը։ Մենք առաջնորդվում ենք նրանով, որ վերահիշյալ պայմանավորվածությունների հետևողական իրագործումը կստեղծի համապատասխան մթնոլորտ բանակցային գործընթացի առաջ խաղացման համար։ Այսօր Բիշկեկում ԱՊՀ Հոբելյանական գագաթնաժողովի նիստին իր ելույթում ասել է Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան։ Ղրղստանի մայրաքաղաքում է նաև Ադրբեջանի նախագահը, սակայն կլինեն հայ-ադրբեջանական շփումներ որևէ ձևաչափով, թե ոչ հայտնի չէ։ Պաշտոնական ակնարկ նույնիսկ այս մասին դեռ չկա, ինչպես նաև հայտնի չէ, կլինեն արդյոք երկկողմ հանդիպումներ Հայաստանի նախագահի մասնակցությամբ, թե ոչ։ Բիշկեկում այսօր կայացել է ԱՊՀ Հոբելյանական գագաթնաժողովը, նիստի մեկնարկը երկու ժամով հետաձգվել էր, քանի որ Ռուսաստանի նախագահը նախատեսվածից ուշ էր ժամանել Ղրղստանի մայրաքաղաք։ ԱՊՀ-ն, հիշեցնեմ, փոխարինել էր Սովետական Միությանը և այս տարի նշում է ստեղծման 25-ամյակը։ ԱՊՀ-ն անդամ պետությունների ղեկավարներն ի թիվս այլ փաստաթղթերի այսօր ստորագրել են 25-ամյակին նվիրված հայտարարություն։ 2017-ին նախագահությունը Ղրղստանից այս կազմակերպությունում կանցնի Ռուսաստանին և պաշտոնական Մոսկվան հայտարարել է, որ մշակել է ԱՊՀ արդիականացնելու ռազմավարություն։ Գագաթնաժողովի նախորդին ռուսական Վեստին տված հարցազրույցում Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն քննադատել էր կազմակերպությունն, ասել էր, արդյունքները հիասթափեցնող են։ Փորձագետները հաճախ են ԱՊՀ-ն անվանում սոսկ հետխորհրդային երկրների ղեկավարների ակումբ, ընդգծելով, որ արդյունավետ գործունեություն ԱՊՀ շրջանակներում չկա։